կորոնավիրուսը ումշուն, նա որ վտանգավոր վիրուս չի։ Հենց այս ամենի ու արդեն հաստատված դեպքերի ֆոնին իշխանությունը շարունակում է քարոզարշավն ու հայտարարում։ Այս պահին տեսնում եք, որ շարունակում է։ Եթե անհրաժեշտություն կծակի ընդհատել, կընդհատեն, քանի դեռ չեն ընդհատել, ուրեմն նման անհրաժեշտություն։ Տեղատներում բժշկական դիմակներ չկային, իսկ վարչապետն ախուճապի անհրաժեշտություն չէր տեսնում։ Սա վիրուսա, գրիպի նման վիրուսա, ոչ մեկ չի ասում, այդ վիրուսը հաճելի է, բայց ավելորդ խուճապ պետ չտարածե։ Կարծես թե բուժման մեթոդը վարչապետին հայտնի էր։ Կորոնավիրուսներին իրար հետ հատիկ-հատիկ պինցետով հանելու ենք, տնական արաղով բան անենք, դեզինֆեկցիա անենք։ Հետո այնքան վտանգավոր դարձավ, որ մեկուսացան վարչապետն ու իր կինը։ Եկանք մենք Սևանում մեկուսանալու և առաջին գործողությունը, որ պիտի որ արեցինք, մեր ջերմությունները չափելն էր, հաստատ կորոնավիրուս չես։ Խուճապի մատնվելու կարիք էլ չկար։ Եվ այսպիսով Հայաստանի Հանրապետությունում 2020 թվականի մարտի 16-ի 18:30-ից հայտարարվում է արտակարգ դրություն։ Հետո պարզվեց, որ կյանք կա արտակարգ դրության պայմաններում։ Հարգելի գործընկերներ, կորոնավիրուսից հետո կա կյանք։ Եվ այդ կյանքի բնականոն ապահովումը նաև։ Տենց ասմա, տենց ուվերենի մի ասեք։ Միանշանակ։ Այդ ոչ կարևոր վիրուսով այսօր Հայաստանում վարակված է 2066 քաղաքացի, հաստատի բուժում է ստանում 1103-ը, եւ նախարարը հայտարարում է. Իրադարձությունների զարգացման սցենարի դեպքում մենք հավանաբար շուտով կանցնենք ասիմպտոմ դեպքերին, ասիմպտոմ քաղաքացիներին կամ շատ թեթև քաղաքացիներին արդեն չհոսպիտալացնելու ռազմավարությանը։ Իհարկե մեր մոտեցումը այնպիսին է, որ այդ օրը, երբ որ մենք այդ որոշումը կայացնենք, փորձելու ենք առավելագույնս ձգել, որովհետև դա նաև բերելու է ապագայում հետագա տարածման։ Ենթադրում եմ, որ 5-6 օր դեռ կկարողանանք այս տեմպով ձգել։ Որներ իշխանության ինքնավստահության բանաձևը եւ ինչ կարելի է փոխել։ Տարբեր տեսակետներից եւ լուծումներից խոսեցին քաղաքական գործիչները, նեղ մասնագետները, բայց այնուամենայնիվ կորոնավիրուսը ումշուննա, որ Անավետիսյան, Մեդմեդիա լրատվական։